Արցախի իշխանություններին մոտ կանգնած աղբյուրը որոշ մանրամասնել հաղորդեց վերջին իրադարձություններից։ Իշխող մեծամասնության հետ զրույցներում նախագահ Արայիկ Հարությունյանը պարբերաբար ասել է, որ վերջին ամիսներին նոր իրավիճակ է ձևավորվել Արցախում եւ քաղաքական ուժերի հարաբերակցությունն ու կառավարության կազմը չեն արտացոլում Արցախում տիրող տրամադրություններն ու չեն արտահայտում ժողովրդի տեսակետը։ Ուստի կարիք կա նոր կառավարություն եւ խորհրդարան ձևավորելու, ինչը հնարավոր է անել նոր ընտրությունների միջոցով։ Ինքը Հարությունյանը կրկին հավաստիացրել է, որ չի պատրաստվում մասնակցել ընտրություններին եւ կարծում է, որ նոր երիտասարդ մարդիկ պետք է մասնակցեն ու իշխանություն ձևավորեն։ Բայց բանն այն է, որ այս պահին նաեւ Ռուբեն Վարդանյանը չի կարող մասնակցել արտահերտ ընտրություններին եւ հրաժարականների արդյունքում կստացվեր, որ պետք է հեռանան եւ Արայիկ Հարությունյանը եւ Ռուբեն Վարդանյանը, ինչը ի դեպ ադրբեջանական կողմի իդեա ֆիքսն է դարձել, քանի որ կարծում են, որ Վարդանյանը Ռուսաստանի ներկայացուցիչն է Արցախում։ Սկզբում Արցախի ղեկավարները մտածել են, որ կկարողանան նոր ընտրություններ կազմակերպել եւ իրավիճակից քաթափել, սակայն ԱԺ-ի նախագահի հայտարարությունից հետո թեման ծավալվել է եւ այլանձին Արցախի նախկին նախագահները ՀՀ եւ ամենակարևորը Ռուսաստանի իշխանությունները սկսել են միջամտել գործընթացին։ Ամենավճռոլոշը ըստ մեր աղբյուրի եղել է ՌԴ-ից եղած ազդակը։ Արցախի իշխանություններին ասվել է, որ խաղաղապահները չեն կարող ապահովել ընտրությունների խաղաղ եւ անվտանգ ընթացքը, ուստի հորդորում են ձեռնպահ մնալ նման քայլից, ինչից հետո հետ քայլ է արվել։ Մեր աղբյուրը վստահեցրեց, որ ոչ մի տարաձայնություն Արայիկ Հարությունյանի եւ Ռուբեն Վարդանյանի միջև չկա։ Եվ վերջինս մեծ ենթուզիազմով եւ հավատով է աշխատում, հույս փայփայելով, որ իր աշխատանքն արդյունք կտա։